Աշակերտի անձնական գործում բժշկական քարտի արկայությունը պարտադիր է։ Այս պայմանը նախկինում եղել է անբեկանելի։ Կրթության վարչության պետի ժամանակավոր պաշտոնակատար Հրայր Կարապետյանը զրույցում նշում է, որ բժշկական քարտին քիչ ուշադրություն է հիմա դարձվում։ Սա ըստ պաշտոնյայի բացասական երևույթ է։ Սա շատ կարևոր փաստաթուղթ է։ Յուրաքանչյուր դպրոց, յուրաքանչյուր աշակերտ պետք է ունենա բժշկական փաստաթուղթ։ Սա տարիներ առաջ համարվում էր պարտադիր փաստաթուղթ, բայց վերջին տարիների ընթացքում ոչ պարտադիր է։ Ու նման խնդիրներ առաջ է գալիս։ Իսկ ինչու հենց հատկապես ֆիզկուլտուրա առարկայից, բնականաբար ֆիզիկական առողջության մասով ավելի ծանրաբեռնված հանդիսանում է ֆիզկուլտուրա առարկան։ Շատ ճիշտ կլինի, որ ծնողները հետևողական լինեն և դպրոցի հորդորներին, դպրոցի տնօրենության հորդորներին դեմ կնան և կարողանան այդպիսի թղթերն ապահովել նմանատիպ խնդիրների զուսապելու համար։ Շիրակի մարզի առողջապահության վարչության պետ Հովհաննես Հովհաննեսյանը, սակայն, ամենայն պատասխանատվությամբ վստահեցնում է յուրաքանչյուր աշակերտի անձնական գործում բժշկական քարտն առկա է։ Ոնց այդ փաստաթղթի ես կարծում եմ, որ պետք է, որ չի կարելի նրան ներգրավել երեխային, դա տղա երեխա կլինի, աղջիկ երեխա կլինի, որևէ մի սպորտային միջոցառման։ Անկամ սովորական ֆիզկուլտուրայի դասեր, երբ որ դպրոցում, իհարկե պետք է այստեղ նաև հաշվի նստել նրա բժշկական քարտը, վերջապես եթե 350-ն անցնում են դպրոցի աշակերտների քանակը, արդեն այնտեղ մշտական աշխատող բուժքույր է լինում։ Առողջապահության վարչության պետը կարևորում է նաև կապը աշակերտների ծնողների հետ։ Ըստ նրա, հայ ծնողները քիչ են երեխաներին բուժ զննման տանում, ինչն էլ հետագայում մեծամասամբ փաստի առաջ է կանգնեցնում թե ծնողներին, թե մանկավարժներին։ Իհարկե ծնողն է նկատում իրեն երեխայի մոտ, որտեղ այդ ծնողն է տեսնում նրա ֆիզիկական ծանրաբեռնվածությունը ինչպես է ազդում երեխայի վրա, ծնողն է առաջինը շփվում, նկատում երեխայի մոտ խնդիրները։ Բայց այնպես չի, որ դա բժիշկին և բուժքրուչը լրիվ զերծ է պահում այդ խնդրից։ Վերջերս Սոյմջան Կրտահամալիրում աշակերտի հանկարծամարության դեպքը սթափեցրել է հատկապես սպորտով զբաղվող երեխաների ծնողներին ու մարզիչներին։ Դեպքից հետո առողջապահության վարչությունն այցելն ավելացել են, իսկ ընդհանրապես դպրոցներում բուժ զննման գործողությունները փոխհամաձայնեցված են այն պոլիկլինիկաների հետ, որտեղ գրանցված է տվյալ աշակերտը։ Բժշկի մոտ վերջին անգամ եղել եմ նախորդ հինգշաբթի օրը, անցել ենք հետազոտություններ, կշռվել ենք։ Հաջողակից եմ գնում ես այս մի շաբաթը հիվանդել, ինձ հիվանդանը չենք տարել, ես բուժվել եմ տանը։ Հատկապես աշխատանքը բարդանում է այն ժամանակ, երբ ասենք առողջական խնդիրներ ունեցող երեխայի ծնողը չի զգուշացնում մանկավարժների խնդրի մասին, սրա հետևանքներն առավել քան լուրջ են լինում։ Շատ կարևոր եմ գտնում, որ պետք է անպայման թեղուզ և ուսիչը չկիրենա, բայց բուժքույրը անպայման պետք է կիրենա, քանի որ ես եմ անմիջապես օգնություն ցույց տալիս։ Այստեղ գալիս են այնպիսի, ասենք թե այնպիսի երեխա կա, որ ունի էպիլեպսիայի խնդիր, բայց բուժքույրը չգիտի, ունի պերիոդ ցիտ հիվանդությամբ երեխան հիվանդ է, ես չգիտեմ, դրա համար հնարավոր է, որ բուժքույրը չգիտի, նույնիսկ ցեվի մեջ հնարավոր է, որ գրված չլինի։ Այս երեխայի հոգին, մարմինը կերտելու չեն կարողանում մտածելակերպի վրա աշխատանք կատարել, նրա ամբողջական կերտվածքը առողջական վիճակից է կախված։ Շատ կարևոր է, որ ծնողական հասարակության մեջ մտածելակերպի մշակույթ փոխվի և իրենք ևս անընդմեջ երեխաներին տանեն զննման։ Հաջող տարիներս ինձ թուղթ կունեմ, որպեսզի երթեմ բուժ զննման, կերտամ Բեռլին, հետազոտվում գա ու այդ թուղթը կանձնեմ իմ տարիներներիս, որպեսզի խելգեն Երևան օր մրցումների ես կպատրաստվիմ։ Սաշան 2 տարի է ծանրամարտի է հաճախում բուժ զննումը, մարզիկի պարակայում շատ ավելի խիստ է դրված, արդեն 4-րդ անգամ տղան հետազոտվում է, համոզված ասում է, որ այն պարտադիր է ոչ միայն սպորտով զբաղվողի համար, կարևոր է, որ բոլոր երեխաները ճիշտ ժամանակին հետազոտվեն, հետագա անցանկալի հետևանքներից խուսափելու, առկա խնդիրն արագ կարգավորելու ու նաև զարգացումը կանխելու նպատակով։ Կիմայաշալ Ծաննարակյուրեխյան, Օրագից։